Մեմ գործընկերներից մեկը Ագնեսա Խամոյանի հարցը կրկնի, որպեսզի ես օգտվելով վարողի իրավունքից կրկնում եմ Տիկին Խամոյանի հարցը եւ խնդրում եմ պատասխանել այդ հարցին։ Որպեսզի արձանագրենք Հայաստանի դիրքորոշումները, ես կարծում եմ, որ նախ պետք է արձանագրենք Ռուսաստանի դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հարցի համատեքստում, որը շատ էական է։ Առաջինը, Ալմաթայի հռչակագիրը կամ ավելի ճիշտ Բելովեժյան համաձայնագրին միանալու մասին Ալմաթայի արձանագրությունը, որը քաղաքական ամրագրում է ստացել Ալմաթայի հռչակագրով, ստորագրել են Եթխորթային բոլոր պետությունները, բացի Մերձբալթյան պետություններից, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունը, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ուզում եմ ասել, որ Ալմաթայի հռչակագրով արձանագրվել է Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը եւ Եթխորթային մյուս պետությունների։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, հարգելի գործընկերներ, և ձեզ խնդրել, որ պետք չի Ալմաթայի արձանագրությունը և հռչակագիրը դեմոնիզացնել, որովհետև դեմոնիզացնել Ալմաթայի արձանագրությունը և հռչակագիրը, այդ նշանակում է հարված հասցնել, դելեգիտիմացնել Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Սա ես շատ կարևոր արձանագրում եմ համարում, և հիշում եք, մի անգամ խոսել եմ կադաստրի վկայականի մասին, Ալմաթայի հռչակագիրը Հայաստանի Հանրապետության, այդ թվում Հայաստանի Հանրապետության անկախության վկայագիրն է միջազգային։ Երկրորդը, Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ 1993 թվականի անվտանգության խորհրդի 3 բանաձևերին Ռուսաստանի Դաշնությունը կողմ է քվեարկել։ Այդ բանաձևերում օգտագործված է հետևյալ ձևակերպում, այլոց շարքում, որ Ադրբեջանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում, այդ ձևակերպումների մեջ արձանագրված է Ադրբեջանի եւ տարածաշրջանի երկրների սահմանների անխախտելիության սկզբունքը, ուժի կիրառմամբ ձեռքբերումների մեջբերումս կարող է ճշգրիտ չլինի, պարոն Խաչատրյան, բայց բովանդակությունը ճիշտ է։ Ուժով ձեռքբերված ուժի կիրառմամբ ձեռքբերումների լեգիտիմացնելու անթույլատրելիությունը, եւ այլն, եւ այդպես շարունակ։ 4 բանաձևերին Ռուսաստանի Դաշնությունը կողմ է քվեարկել, որովհետեւ եթե կողմ չքվեարկեր, այդ բանաձևերը չեն կարող ընդունվել, որովհետեւ Ռուսաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է։ Երկրորդը, Լիսաբոնի գագաթաժողովում, Լիսաբոնի գագաթաժողովի այն ձևակերպմանը, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի կիրառմամբ, եւ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնավարություն ստանա Ադրբեջանի կազմում, այդ ձևակերպմանը կողմ է եղել նաեւ Ռուսաստանի Դաշնությանը, հակառակ դեպքում Հայաստանի Հանրապետությունը վետո կիրառելու անհրաժեշտություն չէր ունենա, և նաև Ռուսաստանի Դաշնությունն է լիազորել Լիսաբոնի գագաթաժողովի նախագահողին հանդես գալ նման հայտարարությամբ։ 2020 թվականի նոյեմբերին և դեկտեմբերին Ռուսաստանի Դաշնությունը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի միջազգայնորեն ճանաչված տարածք է։ Սա հաջորդը, Ադրբեջանի հետ ռազմավարական հռչակագրում Ռուսաստանի Դաշնությունը ընդունել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հիմա վերադառնանք այն հարցին, որ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշմամբ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է անորոշ ժամանակով հետաձգվեր։ Այդ առաջարկությունը տարածաշրջան է բերել 2022 թվականի
հուլիսի վերջին, օգոստոսի սկզբին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը եւ Հայաստանին է ներկայացրել եւ Ադրբեջանին։ Դա եղել է հուլիսի վերջին, օգոստոսի սկզբին։ Եթե պետք լինի ամսաթվերը ավելի կոնկրետ կարող ենք նշել, որից հետո Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը պարոն Խովաևը տարածաշրջան է եկել 2022 թվականի սեպտեմբերին պատասխանը ստանալու համար Հայաստանի եւ Ադրբեջանի։ Առաջինը այցելել է Ադրբեջան, Ադրբեջանում եղել է սեպտեմբերի 11-12-ին եւ Հայաստան է մեկնել սեպտեմբերի 13-ին, սեպտեմբերի լույս 13-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերը լայնածավալ հարձակում են սկսել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի գրավոր դիմումներին եւ բանավոր դիմումներին կատարել օրենսդրությամբ եւ պայմանագրով սահմանված պարտավորությունները չի արձագանքել։ Հայաստանի Հանրապետությունը դրական է արձագանքել Ռուսաստանի Դաշնության առաջարկին, որը ներկայացրել է Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչ պարոն Խովաևը։ Հոկտեմբերի 6-ին պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձեռք են բերում պայմանավորվածություն միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը Ալմաթայի հռչակագրի արձանագրության հիման վրա ընդունելու վերաբերյալ։ Եվ այդ որոշումը Հայաստանի Հանրապետությունը ընդունել է սեփական տարածքային ամբողջականությունը պաշտպանելու նկատառումով, որովհետեւ այդ իրավիճակում, երբ որ Ադրբեջանը գրոհում է Հայաստանի տարածքը եւ գրավում է տարածքներ, իսկ Հայաստանի դաշնակիցները լուր են եւ չեն արձագանքում, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր էր հոկտեմբերի 6-ին գալ այդ համաձայնության, սեփական ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը արձանագրելու համար։ Նրանք, ովքեր ասում են, որ սա սխալ որոշում է, նրանք ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է լինի ինքնիշխան պետություն։ Կարող եմ ես որպես հարց տվող արձագանքել։ Այո։ Կարող է Պրահայի համաձայնությունը անմիջական կապ ունենալ նոյեմբերի 9-ի կամ ազդեցություն նոյեմբերի 9-ի համաձայնագրի։ Նոյեմբերի 9-ի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ որևէ անդրադարձ չկա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին եւ այլն եւ այդպես շարունակ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը ընդունվել է մի պայմաններում, երբ Ալմաթայի արձանագրությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլև Ռուսաստանի օրենսդրության անբաժանելի մաս է։ Եթե Ալմաթայի արձանագրությունը եւ հռչակագիրը զրոյացնում են նոյեմբերի 9-ի Իրաքում հայտարարությունը, ուրեմն նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը չէր կարող ստորագրվել, որովհետև Ալմաթայի հռչակագիրը եւ արձանագրությունը ուժի մեջ են շատ ավելի առաջ եւ ստորագրել են 1991 թվականի դեկտեմբերին, վավերացվել է Հայաստանի կողմից 92 թվականի փետրվարին եւ վավերացվել է Խորհրդարանի կողմից։ Հետևաբար այն պարտավորությունները, որոնք արձանագրված են նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ, իրենք ոչ ուղակի, ոչ անուղակի կապի մեջ չեն որևէ ուրիշ փաստաթղթի պայմանավորվածության ստորագրված կամ հայտարարված։ Ես ուզում եմ մի բան հստակ արձանագրենք։ Հայաստանի Հանրապետությունը չի հայտարարել, Ռուսաստանի Դաշնությունը չի հայտարարել, Ադրբեջանը չի հայտարարել, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը ուժի մեջ չի։
Ես հայտարարում եմ, որ նոյեմբերի 9-ի երակում հայտարարությունը լիարժեք ուժի մեջ է, որովհետև իր ստորագրումից հետո, եթե մենք գնայինք Ալմատի հռչակագիր նոր ստորագրեինք, դա հարց կառաջացներ, բան նոր իրավական փաստաթուղթ է, իհայտ է կե։ Բայց նոյեմբերի 9-ի նկատմամբ ինքը ինչ հարաբերություն ունի։ Բայց քանի որ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությունը ստորագրված աղել, ստորագրվել է Ալմատի հռչակագրից տասնյակ տարիներ անց, ուրեմն Ալմատի հռչակագրին արված որևէ հղում չի կարող ազդել երակոմ հայտարարության վրա։ Ավելին ասեմ, եթե Լեռնային Ղարաբաղի միջազգային օրենքներով Ադրբեջանի մաս լինելը խոչընդոտ է երակոմ հայտարարության համար մաս ճանաչելը, ուրեմն այդ խոչընդոտը ստեղծել է Ռուսաստանի Դաշնությունը, որովհետև Ռուսաստանի Դաշնությունն է, որ 2020 թվականի դեկտեմբերին և նոյեմբերին հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգայինորեն Ադրբեջանի մաս է։ Այդ հայտարարությունը հրապարակային է և ցանկացած քաղաքացի վարկյանների ընթացքում հենց հիմա կարող է գտնել համացանցում։